Որ խնդրեմ մի հատ լույսը կվառեք, կարող ավելի լավ լինի։ Հա, թող մնա, պրիմո եֆիր, այ հիմա մի հատ տեսեք եղավ թե չէ, այնտեղ ոնց որ ստացվում է։ Կոմենտարի, ու որտեղ է գրելու հարցերը, էլի, որ ես տեսնեմ։ Հիմա հարց գրեմ, Հա, 3 հոգի նայում են արդեն։ Հարեց ձեզ, ահա, всё, օքեյ։ Okay, իսկ ոնց է շատ ձայնը բան կա, մի հատ նայեք էլի։ Եթե լավ է, ուրեմն հենց սենց էլ անում։ Լսվում է աուդիո, վիդեո, աուդիո, վիդեո։ Լսվում է։ Բարի ողջույն բոլորին։ Կարծում եմ, որ արդեն մենք պետք է սկսենք ուղիղ եթերը, քանի որ մեր խոստացած ժամը արդեն հասունացել եք, խնդրեմ ուղղակի մի հատ ճշտենք ձայնը ինչպես է, եթե նորմալ լսում եք, խնդրեմ գրեք, եթե չի լսվում նույնպես խնդրեմ նշեք, որպեսզի ավելի ես վստահ լինեմ, որ ամեն ինչ լավ լսվում է եւ սկսենք մեր այսօրվա լավ լսվում է, հա, օքեյ։ Դե այդ դեպքում ուրեմն նորից բարև բոլորին, ես կարծում եմ, որ այսօրվա մեր հանդիպումը ուղիղ եթերում բավական հետաքրքիր է ընթանալու եւ համապատասխան շատ ուրախ կլինեմ, որ դուք էլ ակտիվ ձևով մասնակցեք եւ ուղղեք ձեզ հետաքրքրող հարցերը ինձ, միջև հարցերը դուք արդեն կարող եք հղել, հա, թեման այսօրվա մեր վերաբերվում է պլաստիկ վիրաբուժությունը եւ COVID-19 վիրուսային ինֆեկցիայի համաճարակին, այսինքն այսպես կոչված կորոնավիրուս կամ թագավարակ, ինչպես մեր հայագետները թարգմանել են, բավական գեղեցիկ ձևով, եւ ապա կարծում եմ, որ այսօրվա մեր խոսակցությունը եւ նյութը, որը մենք ներկայացնելու ենք եւ քննարկենք իրար հետ, բավական ակտուալ է, որովհետեւ կարծում եմ, որ արդեն շուրջ համարյա թե կես տարի 6 ամիս, հա, խոսում ենք բոլոր լրատվամիջոցներով, բոլոր ինստանցիաներով, անգամ այդ մտահոգիչ այդ թվերը, որոնք որ մեր նախարարությունը ներկայացնում է եւ իրականում շատ մտահոգիչ թվեր են եւ չեմ ուզում շատ խորանալ այն ամենը, ինչ որ դուք բոլորդ գիտեք, այսինքն թե որտեղից է սկսվել, ուր է տարածվել, որ Չինաստան, Իտալիա եւ այլն, հա, այլ կուզենամ այսօր մենք խոսենք պլաստիկ վիրաբուժության մասին այս համաճարակի ժամանակ, հա, այսինքն ինչպես վարվել, հա, ուղիղ եթերի իմաստը նրանում է, որ առաջի հերթին հենց բժիշկ մասնագետները իրենք կարողանան ինչ-որ ձևով ուղեցույց ունենան, ինչպես վարվել այս համաճարակի պարագայում, վիրահատել, չվիրահատել, կամ եթե վիրահատել, ապա ինչը վիրահատել, կամ լրացուցիչ ինչ միջոցառումներ պետք է նախաձեռնել ավելի ապահով լինելու համար, որպեսզի վիրահատվող պացիենտները չտուժեն այս համաճարակի ուրեմն ընթացքում, ինչպես նաև բուժ անձնակազմը, որը որ համապատասխան ուրեմն կարող է նաև ռիսկի դիմել եւ Աստված մի առասցե վարակվել, ապա ինչպես վարվել, որպեսզի այս ամեն ինչը լինի ավելի ապահով, հա։ Խոսենք ուղեցույցներից, որոնք մշակվել են Միացյալ Նահանգներում եւ համապատասխան հիմնական գիտական մոտեցումը, որը ես ուզում եմ ցուցաբերենք այս պարագայում, դա այն է, որ մենք խոսենք այն ուղեցույցների մասին, որոնք մշակվել են Միացյալ Նահանգներում այս համաճարակի շրջանում եւ կարծում եմ, որ մենք լիարժեք կարող ենք նաև առաջնորդվել մեր ամերիկյան գոլեգաների խորհուրդներով, քանի որ մեր առողջապահության նախարարության կողմից փաստացի արգելք չի դրվել պլաստիկ վիրահատություններ կատարելու, հա, եւ միանգամից արդեն ոնց որ անդրադառնամ այս հարցին, թե արդյոք
արգելված է կատարել պլաստիկ վիրահատությունները համաճարակի շրջանում։ Ասեմ, որ մեր Հայաստանի Հանրապետությունում գործող ուրեմն վարչարարական ցուցմունքների, նախարարության ցուցմունքների արգելված չէ, այսինքն կարելի է կատարել պլաստիկ վիրահատությունները, բայց մարտ-ապրիլ ամիսներին մենք ունենք ցուցմունք նախարարությունից, որ խորհուրդ է տրվում հետաձգել պլանային վիրահատությունները։ Ինչպես գիտեք, պլաստիկ վիրաբուժությունը բաղկացած է մի շարք ուրեմն գործառույթներից, մի շարք ոլորտներից գործունեության եւ մեր սովորական այդ հասկացողությունը, որ պլաստիկ վիրաբուժությունը շատ պարզեցված ձևով շատ հաճախ մեր ժողովրդի մոտ առաջացնում է տպավորություն, որ խոսքը գնում է ընդհանրապես քթի պլաստիկ վիրահատության մասին, իհարկե դա այդպես չէ եւ համապատասխան ես կուզենամ ներկայացնեմ այն խորհուրդները, որոնք որ տրվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների համապատասխան ծառայությունների կողմից, մասնավորապես, տեսեք, ես ունեմ իմ ձեռքի տակ գրավոր այդ ցուցմունքները եւ մեր առաջնորդվելու ենք այս սրանով եւ այս ցուցմունքները մեզ տալիս են, տեսեք, ամերիկյան պլաստիկ վիրաբույժների ուրեմն ասոցիացիան է տալիս այս ցուցմունքները, ամերիկյան վիրաբույժների կոլեգիան է տալիս այս ցուցմունքները, ամերիկյան բժշկական ասոցիացիան է տալիս այս ցուցմունքները, ինչպես նաև համապատասխան Medicare and Medicaid Service կոչված այս կենտրոնը, որը համակարգում է բուժ սպասարկումը Միացյալ Նահանգներում, ես կուզենամ լուսաբանեմ այս խորհուրդները, որոնք որ տրվել են։ Հիմա փաստացի տեսեք, եթե մենք կատարենք քրոնոմետրաժ այս COVID վարակի հետ կապված, ապա ինչ կարող ենք մենք արձանագրել, հա։ Ուրեմն տեսեք, առաջի դեպքը, որ հստակ նկարագրվել է COVID-19 կոչվող այս վիրուսի որպես կլինիկական դեպք մարդկանց մոտ, դա դեկտեմբեր ամիսն էր 2019 թվականի եւ ուրեմն դրանից հետո առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, այսինքն ռուսերեն ասում են ՎՈԶ, հա, Всемирная организация здравоохранения, ուրեմն համապատասխան, տեսեք, հայտարարվեց, որ կա պանդեմիա, այսինքն ամբողջ աշխարհում սա տարածված է, դա եղել է ուրեմն օֆիցիալ մարտի 11-ին, այսինքն շուրջ 3 ամիս անց առաջի դեպքից հետո համաշխարհային կազմակերպությունը հայտարարեց պանդեմիա։ Եվ եթե թվերի մասին խոսենք, ապա ապրիլ ամսվա վերջի օրերի դրությամբ արձանագրված է եղել շուրջ 3 միլիոն հաստատված դեպք, հա, եւ որոնցից ուրեմն 182,000 մահվան դեպք, հա։ Միանգամից կուզենամ ասեմ, գիտություն բոլորին, որ այս սարսափազդու թվերի հետ մեկտեղ մենք ունենք բավական նաև հուսադրող ցուցանիշներ, ինչի մասին է խոսքը, մասնավորապես, որ նախկինում 2003 թվականին այսպես կոչված պանդեմիա եղավ SARS կոչվող վիրուսի հետ կապված եւ 2012 թվականին եղավ MERS, սրանք այդ կհիշեք խոզի գրիպ, թռչնի գրիպ, հա, այս սրանք եւ ասեմ, նո ի ուրախություն մեզ բոլորիս, այս վիրուսը, որը հիմա, որով պայմանավորված կա այս պանդեմիան, ինքը ավելի քիչ մահացություն է առաջացնում, այսինքն մահացության ցուցանիշը շատ ավելի ցածր է, քան նախկինում արձանագրված այդ թռչնի եւ խոզի գրիպները։ Այստեղ ուղղակի կա մի յուրահատկություն, այդ յուրահատկությունը ինչու՞մ է կայանում։ Ուրեմն այս COVID-19 կամ կորոնավիրուսով պայմանավորված ինֆեկցիան ունի մի յուրահատկություն։
շատ մարդկանց մոտ նա ընթանում է ասիմպտոմ, այսինքն որևիցե ձևով չի դրսևորվում, հա։ Եվ սրանով պայմանավորված կա վտանգ վարակվելու, այսինքն եթե մարդը հիվանդ է եւ հիվանդանոցում պարկած է, բնականաբար բոլորը արդեն շատ զգուշանում են եւ աշխատում են բոլոր այդ պաշտպանիչ միջոցները կիրառեն, համապատասխան փորձ ունեցող մասնագետներն են զբաղվում ուրեմն այդ պացիենտներով եւ վարակվելու հավանականությունը իրականում շատ ավելի նվազում է։ Բայց եթե դուք չգիտեք, որ ձեր դիմացինը, ընկերը, բարեկամը, ծանոթը կամ հարազատը կարող են լինել վարակակիր եւ դուք շփվելուց կարող եք վարակվել։ Այ ամբողջ խնդիրը ներկայիս այս կորոնավիրուսի հենց դրանում է կայանում։ Հենց սա է պատճառը, որ բավական դժվար է լինում մեկուսացնել եւ մենք փաստացի ունենք տվյալներ, որ մեր Հայաստանի Հանրապետությունում բավական մտահոգիչ թվեր ունենք։ Դրանով է նաև պայմանավորված մեր գոլեգաների արտասահմանից, Վրաստանից, Ֆրանսիայից, Ռուսաստանից, ուրեմն Լատվիայից ժամանող մեր գործընկերները, որոնք գալիս են Հայաստան, որպեսզի օգնեն մեզ հաղթահարել այս պանդեմիան։ Օգտվելով առիթից ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնեմ առաջի հերթին մեր բուժ աշխատողներին, սկսած նախարարից առողջապահության վերջացրած ամենավերջի այն աշխատողը, ով գիշեր-ցերեկ պացիենտների հետ աշխատում են։ Մենք ունենք շատ մեծ բանակ բժիշկների, որոնք աշխատում են այս պացիենտների հետ, փառք ու պատիվ իմ խորին շնորհակալություն եմ հայտնում։ Նաև շատ շնորհակալություն մեր արտասահմանյան գոլեգաներին, որոնք փորձում են այս հարցում օգտակար լինել։ Հիմա բուն թեմայից, հա, ասենք պլաստիկ վիրաբուժության հետ ինչպես վարվենք, հա։ Ну, տեսեք, կոնկրետ մեր կլինիկան, Նայիրի բժշկական կենտրոնը օֆիցիալ հայտարարվեց նախարարի կողմից, որ չի զբաղվում եւ չի զբաղվելու COVID հիվանդներով։ Ինչ է սա նշանակում, որ կան համապատասխան կենտրոններ, որոնք որ կոնկրետ զբաղվում են այս հիվանդներով եւ նրանք ամբողջ գործառույթը վերաձևակերպվել է, ինչպես ասենք օրթոպեդիայի եւ վնասվածքաբանության ազգային կենտրոնը, հա, Նոր Մարաշի հայտնի վնասվածքաբանության կենտրոնը այսօր այլ կարգի հիվանդներով չեն զբաղվում, միայն զբաղվում են COVID հիվանդներով։ Նայիրի բժշկական կենտրոնը COVID հիվանդներով չի զբաղվում եւ չի նախատեսվում զբաղվելու, հա։ Այսինքն մենք մեր սովորական գործառույթները իրականացնում ենք եւ շարունակում ենք բուժել բոլոր տեսակի այլ հիվանդությունները, դա ընդհանուր վիրաբուժական հիվանդներն են, հա, տրավմատոլոգիան է, թերապևտիկ հիվանդները եւ նաեւ պլաստիկ վիրահատությունները։ Այսինքն փաստացի մենք կատարում ենք պլաստիկ վիրահատություններ։ Ուղղակի տեսեք, առաջնորդվելով այն ցուցումունքներով, որոնք տրվում են իմ թվարկած ամերիկյան կազմակերպությունները, մենք եւս առաջնորդվում ենք այդ ցուցմունքներով։ Օրինակ տեսեք, մասնավորապես ապացուցված է, որ հստակ տվյալներ են, որ բուժ անձնակազմը վարակվել է, то есть վարակվածների տոկոսային քանակի մեջ բուժ աշխատողները ընդհանուր 3.8% են կազմել աշխարհով, հա։ Ընդ որում օրինակ Իտալիայում 9%, այսինքն Իտալիայում COVID-19 հիվանդացած հիվանդների 9%-ը դա բուժ աշխատողներ են, թեև ընդհանուր համաշխարհային որպես տվյալ 3.8։ Այստեղից հետևություն, որ առաջի հերթին այն բժիշկները, որոնք որոշում են այս ընթացքում զբաղվել, շարունակել իրենց մասնագիտական գործունեությունը, որովհետև քիչ չեն դեպքերը, երբ որ մարդիկ ուղղակի արձակուրդ են վերցնում եւ տանը նստում են, ուղղակի չեն զբաղվում բժշկությամբ, վախենում են ուղղակի հիվանդանոց այցելել, կա որոշակի հնարավորություն, որ բուժ անձնակազմը հիվանդանա։ Ինչ վերաբերում է պացիենտին, պացիենտը արդյոք կարող է վարակվել հիվանդանոցում COVID-19 վարակով, եթե նա մինչև այդ վարակված չի եղել։ Ուրեմն տեսեք, չի բացառվում, դա որևիցե մեկը չի կարող բացառել, որովհետև հիվանդանոցում այնուամենայնիվ կան մարդիկ, որոնք գնում են, գալիս են, հետազոտվում են, ռենտգեն են անցնում, սոնոգրաֆիա են անցնում եւ որևիցե մեկը իզոլու չէ 100%-ով
կանխատեսել։ Այլ խնդիր, որ մենք ունենք լավ դիագնոստիկ հնարավորություններ, այսինքն խորհրդի կարգով, դա բնականաբար որ պարտադրողական չի, խորհրդի կարգով մենք կարողանում ենք հետազոտել եւ տեղում ստուգել, արդյոք մարդը հանդիսանում է վարակագիր, մեկ, երկրորդը, արդյոք նա նախկինում ունեցել է առնչություն COVID-ի հետ թե ոչ, եւ ապա ավելի ապահովագրելու այդ հնարավոր վարակվելու բացառելը։ Հիմա տեսեք, մենք ունենք օֆիցիալ տվյալներ, այն ձեռքի տակ է, որ վիրուսակրությունը առանց իր արտահայտվելու կարող է լինել մինչև 37 օր, 1-ից 37 օր, այսինքն մարդը, որը վարակվեց այս վիրուսով, հա, կոնտակտ ունեցավ, 1-ից մինչև 37 օր կարող է տևել մինչև իր մոտ արտահայտված սիմպտոմները, այսինքն այդ 14 օր, երբ որ դա ասում են, դա միջայնացված տվյալներ են, հետևաբար ապահով 100%-անոց լինել, որ 14 օր եթե մարդու մոտ չի եղել սիմպտոմ, ուրեմն 100% նա չի հիվանդանալու, այդպես չէ։ Եվ մենք ունենք նման օրինակներ, օրինակ նույն Միքայելյան վիրաբուժության ինստիտուտի մեր լավ գոլեգա բժիշկներից մեկի մոտ նման երևույթ դիտվել է, երբ իրանց ստուգել են, բացասական է եղել, ուղարկել են տուն, հետո նոր արտահայտվել է, հա, ու նոր ինքը բավական ծանր էտապներով անցնելով նա ապաքինվել է եւ որի համար փառք ու պատիվ բժիշկներին, որոնք իրեն բուժեցին եւ այդ վիճակից դուրս բերեցին։ Հետևաբար այս 14 օրը ռեալ մենք դարձնում ենք 37, հա, սա ես ասում եմ օֆիցիալ տվյալներ ունենալով, հա, միջազգային տվյալներ ունենալով։ Հիմա գնանք առաջ։ Ես ասելու եմ այսօր իրականությունը, հա, այսինքն իմ այսօրվա ուղիղ եթերը, որը անվանվել է պլաստիկ վիրաբուժություն եւ COVID-19, ես թափ գիտակցում եմ, որ պատահական մարդ չեմ, հա, ով ելույթ է ունենում ամեն դեպքում ազգային առողջապահության ինստիտուտում ամբիոնի վարիչ եմ, Նաիրի բժշկական կենտրոնում ծառայության ղեկավար եմ պլաստիկ եւ դիմացինության եւ ես բոլոր այս ասածները հիմնավոր նյութից եւ ինֆորմացիայից եմ ասում եւ նպատակ չենք հետապնդում բացարձակ վախացնել կամ հակառակը շատ ապահով դուրս գաք, որ խնդիր չկա, ամեն ինչ լավ է, հա, չէ, խնդիրները իրականում կան եւ դրանով պայմանավորված մենք փորձում ենք ադապտացվել եւ մաքսիմումի հասցնել ապահովությունը մեր պացիենտների, որովհետեւ բժշկության ոսկի օրենքը առ այսօր գործում է առաջի հերթին նոլի նոցեր է, հա։ Հիմա տեսեք, ուրեմն մենք ունենք խորհուրդներ տարաբաժանված, ուրեմն տարբեր գործողությունների համար, հա, այսպես կոչված outpatient visits, այսինքն ամբուլատոր, երբ որ պացիենտը կարող է գալ, հետազոտվել եւ գնալ։ Հիմա տեսեք, լայնորեն հենց առաջի օրվանից սկսված ես անձամբ իմ պրակտիկայում սկսել եմ օգտագործել տելեբժշկությունը, հա, այսինքն դա արդեն ստանդարտ իրավիճակ է, երբ պացիենտը, որ կարող է SMS գրել կամ զանգել, հարցնել բժիշկ ջան, այս վիրահատությունը ինչ արժի, դա մեր ամեն օրվա գործառույթն է, երբ զանգում են, ես էլ միշտ բացատրում եմ, որ գիտեք, պացիենտին առանց տեսնելու մենք չենք կարող ֆինանսական կողմ քննարկել։ Իմ մոտ այդ միտքը վաղուց կար ու ես շատ վաղուց դա կիրառում եմ իմ պրակտիկայում, իսկ ներկայիս պանդեմիա իրավիճակում առավել ակտիվ, հա, այսինքն հարգելի պացիենտներ, հարգելի աղջիկներ, կանայք, տղաներ, որոնք որ մտադրություն ունեն պլաստիկ վիրահատվելու, հա, դուք կարող եք շատ հանգիստ ձեր կոնսուլտացիան անցկացնել, մասնավորապես իմ հետ, Viber-ի, WhatsApp-ի, Messenger-ի եւ այլ նմանատիպ ծրագրերի օգտագործմամբ։ Այսինքն հավատացեք, որ դա բավական լիարժեք է, ես կարող եմ ասել 95%-ով դա կարող է փոխարինել առերես տետ-ա-տետ շփումը, հա, որովհետեւ մենք թե վիդեո, թե ձայնային ուրեմն այդ հնարավորությունները ունենք։ Այսինքն սա նաև խորհուրդն է ամերիկյան բժիշկների, պլաստիկ վիրաբույժների եւ ընդհանրապես բժշկական ասոցիացիաների կողմից,
հետևաբար մենք եւս միանում ենք, որը որ հնարավորություն է տալիս ավելորդ անգամ չայցելել հիվանդանոց, հա, որովհետեւ տեսեք, միջև պլաստիկ վիրահատություն անելը այս գործառույթները ինչպես է։ Մեկ անգամ պացիենտը եկավ խորհրդատվության, հետո եկավ անալիզներ հանձնելու, հետո եթե անհրաժեշտություն եղավ նեղ մասնագետի, կարդիոլոգի, էնդոկրինոլոգի եւ այլն զննման մեկ անգամ եւս, հա, դրանից հետո վիրահատություն, դրանից հետո վիրակապություններ, այսինքն բազմակի հաճախումներ բուժ հիմնարկ, որը ամեն անգամ ռիսկի է դիմում պացիենտը։ Եթե մենք սա նվազեցնում ենք, այս հաճախելու քանակը, ուրեմն դրանով մենք ապահովագրում ենք պացիենտի հնարավոր վարակվելը, թեկուզ հենց նույն տրանսպորտում կամ փողոցում, որ մարդը պետք է իր տանից դուրս գա եւ այցելի բուժ հիմնարկ, հա։ Հիմա տեսեք, այսինքն մենք անցնում ենք կոնսուլտացիաների on-line ռեժիմի, դա ակտիվորեն կիրառում ենք, ինչպես իմ կինն է շատ հաճախ ասում, քո աշխատանքային ժամը 24/7 ռեժիմով է, այո, օրինակ Կիրակի լինի, շաբաթ լինի, բոլորը միշտ զանգում են, միշտ հարցնում են, իհարկե ես միշտ հորդորում եմ, որ եթե շտապ բան չկա, գոնե փորձեք աշխատանքային ժամերին, որովհետև վերջ-վերջո մենք էլ մարդ ենք, անձնական կյանք ունենք եւ փորձում ենք աշխատանքից դուրս եւս ապրել, հա։ Հիմա տեսեք, ամեն դեպքում աշխատանքային ժամերին կարելի է նախորդ գրանցվել եւ ստանալ on-line կոնսուլտացիա, միանշանակ։ Երկրորդը, ուրեմն հիվանդանոց այցելելիս, հիմա եթե մեր բաժանմունքում տեսնեք, դրան մոտ ունենք նստած ուրեմն համապատասխան անձ, որը չի թույլ տալիս, որ սենց խմբակային մուտք գործեն բաժանմունք, այսինքն սոցիալական այդ կոչված այդ տարածությունը պահպանվում է, այսինքն մարդիկ մտնում են բաժանմունք մեկ-մեկ, այսինքն եթե առաջ մեր հայկական տրադիցիայի համաձայն իմ սենյակում աշխատանքային կարող էին պահի տակ հայտնվել 7-8 10 մարդ, կամ չգիտեմ կիսուրը, քույրիկը, տալը եւ այլն, սենց ասենք ամեն մեկը իր հարցերը տալով քննարկելով, ապա այս դեպքում մենք փորձում ենք բացառել այդ խմբակային քննարկումները, հա, այսինքն պացիենտը ինքը գալիս է բնականաբար կրելով դիմակ, իդեպ ասեմ դիմակ ունեմ, չասեք չեմ կրում, հա, ուրեմն ունենք նաև բազմաթիվ ախտահանող հեղուկներ եւ օրվա ընթացքում բազմիցս ախտահանվում են եւ մեր սենյակները, եւ վիրակապարանները, վիրահատարանները բացարձակ ստերիլ են, այսինքն այնտեղ խիստ գերհսկողություն է սահմանված եւ մենք պրակտիկապես բացառում ենք հիվանդանոցում վարակվելու հնարավորությունը, եթե դուք հետևում եք մեր խորհուրդներին, հա։ Հետևաբար նաև մենք փորձում ենք մինիմումի հասցնել ձեր շփումը բուժ անձնակազմի հետ, այսինքն պացիենտը մտավ հիվանդանոց, ինքը շատ մարդու հետ չի շփվում, կոնկրետ իր բուժող բժիշկի հետ եւ անհրաժեշտության դեպքում լաբորատորիայում, որտեղ որ պետք է անալիզ հանձնի, ելի նորից մինիմալ շփումը ապահովելով։ Այս հանգամանքները իհարկե պետք է պահպանել, հա։ Այնուամենայնիվ, տեսեք, մենք բոլոր ասիմպտոմատիկ պացիենտներին դիտարկում ենք որպես հնարավոր վարակագիր։ Այս իսկ իրողությունից ելնելով միանշանակ մենք խորհուրդ ենք տալիս հանձնել տեստ։ Հիմա տեստերի վերաբերյալ նախ ուզում եմ իմ անձնական կարծիքը ասել եւ դա ես օգիտ չեմ ասում, հիմնավոր կարծիք եմ արտահայտում, կարծում եմ, որ պետք է բացառել այդ ներողություն արտահայտությանից մարազմատիկ, այսինքն մտածածին, հա, հավանաբար որ չի պավորում են, չգիտեմ ինչեր են, մոռացեք Ժորժ ջան, չկա տենց բան, դա դու ավելի շատ հումորի կարելի է որպես վերաբերվել, ոչ մի չի պավորում այդ հետազոտությունների ժամանակ ուղղակի հնարավոր չի որ լինի։ Իսկ վակցինա դեռևս գոյություն չունի, հա, այսինքն երբ որ մենք հասնենք բժշկագիտության այն էտապին, որ կստեղծվի վակցինա, որը ես կասկածում եմ, բեր մեջ ասած, որ կստեղծվի նման վակցինա, որտեղ տեխնիկապես դա շատ բարդ է, միջև վակցինա ստեղծելը որևիցե մեկը ձեզ հաստատ ոչ մի չիպ չի ներարկելու։
Անալիզների ուղղակի տարբեր տեսակներ կա, հա։ Հիմա տեսեք, ցանկացած հետազոտություն ունի իր սպეციფიკությունը եւ զգայունությունը։ Նույն օրինակ հեպատիտ B եւ C, հա, որ հանրաճանաչ մենք պարտադիր բոլորին միշտ ստուգել ենք, հավատացեք նույն հեպատիտ եւ B եւ C ստուգելուց լինում են կեղծ դրական եւ կեղծ բացասական արդյունքներ։ Այսինքն կարող է ստուգել, պարզվի, որ կա այդ հիվանդությունը, հետո վերաստուգել, պարզվի, որ կեղծ դրական է։ Դա որոշակի տոկոս է կազմում եւ դրանից ելնելով պետք չի վախենալ այդ անալիզը հանձնել։ Հակառակը խորհուրդ է տրվում պարբերաբար հանձնել այդ անալիզները ավելի ապահով լինելու համար։ Իդեպ մի անգամից ասեմ, որ ամենալավ դիագնոստիկ եղանակը այնուամենայնիվ COVID-19-ի, այսինքն թագավարակի կորոնավիրուսի համար ամենաարդյունավետը դա թոքերի համակարգչային տոմոգրաֆիան է։ Այսինքն այսօր ոչ մի անալիզ, ոչ մի տեստ այդքան հավաստի չի դիտարկվում, ինչքան որ ուրեմն թոքերի համակարգչային տոմոգրաֆիան։ Հիմա ասեմ ձեզ, որ դա ստանդարտ պրոտոկոլային հետազոտություն է մեզ մոտ միշտ եղել, բոլոր պլաստիկ վիրահատությունների գնացող մարդիկ ստուգվել են, կատարվել է կրծքավանդակի ռենտգեն նկարահանում։ Այսինքն մենք միշտ ենք ստուգել, հա, պարտադիր չի էպիդեմիա լինի նոր ստուգել։ Այլ խնդիր, որ ռենտգեն հետազոտությունը կարող է լիարժեք տվյալ չտալ։ Դրա իսկ համար մենք խորհուրդ կտանք կատարել համակարգչային տոմոգրաֆիկ քննություն։ Սա իհարկե մի փոքր ֆինանսապես բեռ է որպես լինում, բայց կարծում եմ, որ դա արժի, հա, այսինքն ապահովությունը արժի, որպեսզի այդ հետազոտությունը անցկացվի։ Հիմա խորհուրդների կարգով, ուրեմն նախավիրահատական հետազոտությունների ցանկում ներգրավելով COVID-19-ի հետազոտությունը, ամերիկյան մեր գործընկերները խորհուրդ են տալիս օգտագործել այսպես կոչված PCR տեստը, որը որ հնչում է այսպես, հա, reverse transcriptase polymerase chain reaction, այսինքն կոնկրետ լաբորատոր հետազոտություն է, որի ուրեմն հստակությունը գնահատվում է, տեսեք, 56-ից գիծ 83%, հա, սա ինչ է նշանակում, որ այս տեստը ավելի ապահով է, քան то есть իր արդյունավետությունը բավական բարձր է։ Խոսքը չի գնում 90, 99 կամ 100%-ի մասին, մոռանում ենք դրա մասին, չկա այդպես անալիզ, որը այդպես 100% ճշգրտությամբ կանի։ Բայց մենք ունենք առավել արդյունավետ հետազոտության եղանակը, որը իդեպ Նաիրի բժշկական կենտրոնում մենք տեղում կազմակերպում ենք, այսինքն կարիք չկա, որպեսզի պացիենտը գնա ինֆեկցիոն հիվանդանոց կամ ինչ-որ լաբորատորիա, ամբողջը տեղում ու բացարձակ անվտանգ, այսինքն նույնիսկ պացիենտը կարող է չմտնել հիվանդանոց։ Այդ հետազոտման յունիտը դրված է հիվանդանոցից դուրս, կարող չմտնեք հիվանդանոց։ Ուղղակի գաք տարածքը, հենց բակում ձեզ կստուգեն ու կասեն, դուք այդ հիվանդությունը ունեք, թե չունեք։ Այսինքն սա եւս մտածված է մեր ադմինիստրացիայի կողմից, որպեսզի մաքսիմալ անվտանգ լինի պացիենտի համար։ Դրացինք առաջ։ Ուրեմն տեսեք, իմաստը հետաձգելու պլանային պլաստիկ վիրահատությունների, որը որ այո կա։ Ես օրինակ մարդկանց ասում եմ, եթե առայժմ կարող եք չվիրահատվել, եկեք մի փոքր հետաձգենք, միջև մի քիչ ավելի կայունանա էպիդեմիոլոգիական իրավիճակը։ Թեև մենք վիրահատում ենք, հենց այսօր մենք ունենք վիրահատություն։ Ես ուղիղ եթերից հետո մտնելու եմ վիրահատության։ Հիմա տեսեք, երկու գործառույթ, հա, առաջինը, որպեսզի մենք բացառենք տարածումը այդ հիվանդության, այո, եւ որպեսզի բժշկական ռեսուրսները, սա գլոբալ առումով եմ ասում, խնայվի, այսինքն որպես առողջապահության կազմակերպիչ նաեւ ես որպես մասնագետ գտնում եմ, որ այո, դա եւս շատ կարեւոր է, հա, որովհետեւ տեսեք, եթե մենք կարող ենք ըստ հաշվարկների ունենալ իրավիճակ, որ լինեն պացիենտներ COVID-ով, բայց չլինի հիվանդանոցում տեղ բուժվելու,
ուրեմն ավելի լավ է ես չկատարեմ մի քանի քթի պլաստիկ վիրահատություն կամ կրծքի ռեզերվ պահելով հիվանդանոցում այդ տեղը, որը որ կարող է պետք գալ այլ հիվանդին, հա, բայց քանի որ Նայիրի բժշկական կենտրոնը այդ ռեսուրսից դուրս է դիտարկվում, ապա այս գործունը մենք հանում ենք արանքից, հետևաբար Նայիրի բժշկական կենտրոնում կարելի է վիրահատվել, հա։ Հիմա խոսքս ուղղված կլինի բժիշկներին, հա, ովքեր որ զբաղվում են իրենց մասնագիտական գործունեությամբ այս ընթացքում։ Ինչ է խորհուրդ տրվում, հա։ Ուրեմն այս դասակարգման առողջապահության միջազգային կազմակերպությամբ համար 95 այդ rate-ով դիմակները, որոնք իրականում պաշտպանում են վիրուսից, որովհետև ասեմ ձեզ բոլորին ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, ամենայն հարգանքով մեր վարչապետին, նախարարին եւ բոլոր մյուս պատկան մարմիններին այս մասկան վիրուսից չի պաշտպանում, հավատացեք, հա, ինչի, որովհետև այս մասկան ուրեմն նույն բանն է, ինչ որ դուք ձեր, ասենք, դաչայում, հա, փայտից զաբոր սարքեք ու մտածեք, որ մոծակը չի անցնի, կանցնի, միանշանակ, այլ խնդիր, որ մասկան կարևոր է, որպիսի թուքը եւ արտաշնչվող օդը մաքսիմալը չհասնի օպոնենտին, հա, դրա համար դիստանցիա է պետք պահել, բայց վիրուսից սա չի պաշտպանում, դա գիտեն բոլորը, հա, այնուամենայնիվ մասկան պետք է կրել, ինչի նորից եմ կրկնում, որ թուքը խոսելուց չթռնի դիմացինի վրա, այսինքն վիրուսից չի պաշտպանում, բայց թքից եւ մյուս կենսաբանական հեղուկների այդ արտազատուկ լինելուց եւ հնարավոր վարակը կանխելու տեսանկյունից սա արդյունավետ է, հա, հետեւաբար այնուամենայնիվ ավելի լավ է կրել, քան թե չկրել։ Պլյուս դե ուղղակի վարչական ասենք որոշում է, ուրեմն պետք է հարգել։ Անկամ եթե հետո պարզվի, որ դա սխալ է, ոնց որ նախին ռազմական բժիշկ կարող եմ ասել բուժծառայության պետ, հա, միշտ մենք այսպես էինք ասում, հրամանը եթե անգամ ակնհայտ սխալ հրաման է, մենք կատարում ենք այդ հրամանը, հետո բողոքարկում ենք։ Հիմա այս նույն ուրեմն տրամաբանությունից ելնելով, որ ասվածա պետք է կրել այս մասկաները, հա։ Всё, կրում ենք մասկաները, խնդիր չկա։ Այդպես։ Հիմա շարունակում ենք։ Եթե ուզում եք վիրուսից պաշտպանվեք, ուրեմն հատուկ մասկաներ է պետք կրել, հատուկ ֆիլտրով, հա։ Օրինակ ես հիմա չալարեմ ձեզ բացատրեմ, որ ֆիլտրները հատուկ, հա, ինտերնետում կարող եք գտնել, պրոստը դա թանկ մասկաներ են, ես օրինակ վերջերս ձեռք բերեցի 5500 դրամ։ Այն էլ ինքը ասենք նու կարելի է օգտագործել մի քանի օր, հետո նորից պետք է գցես, նորը առնես, կարծում եմ, որ դա ռեալ չի, որ ժողովուրդը այդքան գումար տա ու առնի, դրա համար այնուամենայնիվ հիմնական որպես պաշտպանության միջոց մնում են էլեմենտար հիգիենայի կանոնները եւ սոցիալական դիստանցիա կոչեցյալ երևույթը։ Բժիշկներին վիրահատելուց խորհուրդ է տրվում 2 հատ ձեռնոց հագնել, ոնց որ մենք գիտենք սպիդով հիվանդներին վիրահատելուց, հեպատիտով հիվանդներին վիրահատելուց, մենք նմանացնում ենք, եթե հաստատված կովիդով հիվանդ է, մենք իրավունք չունենք մերժենք վիրահատությունը, բայց կատարելուց կյանքի ցուցում վիրահատությունները պետք է պաշտպանվեն։ Բնականաբար, որ ախտահանումը ավելի խիստ է արվում եւ այլն եւ այլն։ Հիմա պլաստիկ վիրաբուժության ըստ ոլորտների, եթե բաժանեմ, որը եւս շատ կարեւոր է, տեսեք, խորհուրդը մեր ամերիկյան գոլեգաների կողմից հնչում է այսպես. Առաջինը, քաղցկեղով հիվանդներին վիրահատել, թե չվիրահատել, դուք լավ գիտեք, որ քաղցկեղով հիվանդներին վիրահատության ընթացքում նաեւ կատարվում է պլաստիկ ռեկոնստրուկտիվ, հա, միջամտություններ, օրինակ կրծքագեղձի քաղցկեղով հիվանդին մեկ էտապով նաև կրծքի վերականգնում։ Հիմա խորհուրդ տրվում է, թե ոչ։ Տեսեք, իրականում սա խիստ անհատական է եւ կարծում եմ, որ դա լուծվում է անհատականապես։ Տեսեք, վիրահատությունների ցուցակը Նայիրի բժշկական կենտրոնում ես որ նայում եմ, 90%-ը հիմա կատարվում է ուռուցքային հիվանդությունների հետ կապված, այսինքն
այն հիվանդությունները, որոնք չի կարելի հետաձգել, քանզի եթե մենք հետաձգենք, կարող են առաջանալ բարդություններ, հիվանդության փուլը կփոխվի, ավելի կվատթարանա վիճակը եւ միգուցե ստեղ իրավասու ենք ասել, որ գործ ունենք կյանքի ցուցումով կատարվող վիրահատությունների հետ։ Հետևաբար այո, ուռուցքային վիրահատությունները կատարվում են, կատարել միաժամանակյա ռեկոնստրուկցիվ պլաստիկ վիրահատություն այդ հիվանդներին որոշում է բժիշկը հիվանդի հետ միասին գնահատելով հիվանդի հիմնական ցուցումները եւ հակացությունները։ Գնացինք առաջ։ Օրինակ կրծքի վիրահատությունների ժամանակ մենք լավ գիտենք, որ բավական լայն կիրառում ունի մյուս առողջ կրծքի պրոֆիլակտիկ մաստեկտոմիան, որպեսզի հետագայում այդ առողջ կուրսն էլ չհիվանդանա քասկեղով, հա։ Տվյալ դեպքում խորհուրդ է տրվում ձեռնպահ մնալ առողջ կրծքի վրա վիրահատություն անելու, վիրահատում միայն ուրեմն հիվանդ կրծքը, հա։ Հիմա մաշկային վիրահատությունները, հա,